Կարծում եմ, այնինչ ենթադրում է կրոնական նպատակ, չպետք է հարկվի, այնինչ օտարվում է, դրա դիմաց գումար է գանձվում։ Այս մասին ազգային ժողովում 2023 թվականի պետական բյուջեի կատարողականի քննարկումից հետո լրագրողների հետ զրույցում ասաց պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը, անդրադառնալով եկեղեցու հարկմանը։ Հանգանակության հավատացյալը իր կամքով ցանկանում է որոշակի հանգանակություն անել, այդտեղ խնդիր չեմ տեսնում, ասում եմ, խնդիր տեսնում եմ վաճառքի մեջ, եթե վաճառվում է շահույթ ստանալու նպատակով, օրինակի համար կարծում Բադասյանը բացասական պատասխան տվեց հարցին, արդյոք պետքն ուսումնասիրություն իրականացրել է եկեղեցու վաճառքի գործընթացների հետ կապված։ Բադասյանն ասաց, որ եկեղեցում այս պահին էլ կան աշխատակիցներ, որոնք եկամտահարկ են վճարում։ Նա նաև հիշեցրեց, որ եկեղեցու համար հարկային օրենսգրքով սահմանված են որոշակի արտոնություններ։ Հարկային օրենսգրքով սահմանված են հարկային արտոնություններ որոշակի ծիսական պարագաների օտարման մասով, անշարժ գույքի հարկի արտոնություններ են սահմանված, այսինքն տարբեր արտոնություններ են այդ արտոնությունները սահմանվել։ Տարբեր պատճառներով, նախ եթե կրոնական նպատակներով է որևէ գործունեություն իրականացում, դրա հետ կարող է կապված լինել, և կարծում եմ պետք է նաև պարանջատնել, որ նա կրոնական նպատակներով իրականացում, որ նա որոշակի վճարովիություն ենթադրում, որ նա անվճար։ Խոսելով այն մասին, թե պետք է եղած իրավիճակում որևէ փոփոխություն իրականացնել, Բադասյանն ասաց. Եթե ինչ-որ բան վաճառվում է շահույթ ստանալու նպատակով, պետք է հարկվի։ Պետնախագահը հիշեցրեց, ինքն էլ անձամբ տարբեր հանդիպումներ է ունեցել եկեղեցու ներկայացուցիչների հետ և քննարկել, օրինակ, բարեկորցության հետ կապված կարգավորումների վերաբերյալ որոշ հարցեր։ Ոչ, ես պետնախագահ եղել եմ, այդ ժամանակ այդ քննարկումները եղել են, ինձ փոխանցվել է, կապված է եղել պարաֆինի, ցերեզինի ներմուծմանը, մենք առաջարկել ենք պետական բյուջեից ֆինանսավորել ամբողջ մաքսատուրքերը, որոնք որ պետք է վճարվեն, բայց մեր համար անհասկանալի պատճառներով չի ընդունվել այդ որը։ Չեմ կարող ասել։ Բադասյանն անդրադառնալով Բագրատ Գալստանյանի այն հայտարարությանը, թե իբրև իր հետ հանդիպելու և շարժմանը միանալու համար գործարար Հայկ Շահնազարյանի նկատմամբ ստուգումներ են իրականացրել և ենթարկել ընտնային կալանքի, ասաց, որ գործարարի մոտ միշտ էլ եղել են հարկային ստուգումներ։ Հարկային ստուգումների ընթացքում իրավախախտման փաստը ընդունվել և ճշտում է ներկայացվել, օրինակ 23 թվականին, և եթե չեմ սխալվում, այդ նույն իրավախախտումը շարունակվել է կատարվել, և վերջի գործողության հիմքում դա էր եղել, բայց կալանքի, տնային կալանքի քրեական վարույթի հետ կապված հարցերը արդեն պետք է քննարկեն կոմիտեի։ Ռուստամ Բադասյանը հիշեցրեց, ՊԿ-ը մշտապես իրականացնում է տարբեր ստուգումներ տարբեր գործարարների մոտ։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։